Ազգային գույներ հաղորդաշարի հյուրն այսօր Մեղրաձորի մարզամշակութային կենտրոնի գեղարվեստական մասի ղեկավար Գոհար Գոգոլյանն է։ Բարև ձեզ, Տիկին Գոգոլյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Տիկին Գոգոլյան, Մեղրաձորի բնակչության կազմը, բարբառն ու սրբավայրերը գրքի հեղինակն եք, նախ ով եք մասնագիտությամբ և ինչու որոշեցիք, որ այսպիսի գիրք պետք է լինի և առհասարակ բանահավաքությամբ պետք է զբաղվեք։ Ես բանահավաքությամբ զբաղվել եմ ըստ էության 2003 թվականից, երբ դեռ ուսանում էի բանասիրական ֆակուլտետում և մեր բանասիրության առարկայի դասախոսը առաջարկեց, այսինքն ոչ թե առաջարկեց, դա ուսումնական պլանի բաղադրիչն է, որ այդ առարկան անցնողները պետք է որոշակի աշխատանք կատարեն բանահավաքչական և դրանով իսկ գնահատվեն, նաև դրանով գնահատվեն։ Եվ ես մեր գյուղից, քանի որ ինքս գյուղի բնակիչ էի, հավաքեցի մի քանի հեքիաթ և տարը ներկայացնելու ուսումնական մաս ու մեր դասախոսը թեև շատ գիտակ էր այդ ոլորտում, ուզում եմ հիշատակել իր անունը, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Տիկին Այելիտա Դոլուխանյանը, ուղղակի զարմացավ, որ դեռևս 21-րդ դարում գոյություն ունեն մարդիկ, ովքեր պատմում են հեքիաթներ ու այնպիսի հեքիաթներ, որոնք ոչ միտեղ չկան գրառված, ճիշտ եմ հավաքած հեքիաթներից կային գրական արդեն գոյություն ունեցող հեքիաթների տարբերակներ, թեև այդ տարբերակները ևս համարվում են բանահյուսական նյութ, բայց եւ կային հեքիաթներ, որոնք չէր հանդիպել եւ միտքը գացա, որ մեր այդ ամբողջ կուրսի կատարած բանահավաքչական աշխատանքի արդյունքում գիրք հրատարակեն եւ պատկերացրեք, որ մենք այդքան նյութ էինք հավաքել, որ մոտ 3-4 տպագրական մամուլ ծավալով գիրք հրատարակեցինք։ Հետո ընդմիջում եղավ իմ բանահավաքչական աշխատանքի տարբեր պատճառներով և 2012 թվականին ես բարեպախտություն ունեցա ծանոթանալու Գիտությունների ազգային ակադեմիայի աշխատակից, շատ թանկագին ազգագրագետ կոմպոզիտոր Յունգյան դպրոցի հոգեբան Տիկին Լիլիթ Սիմոնյանին, և Տիկին Սիմոնյանն ինձ օգտվեց այդ շատ գեղեցիկ, ես կասեի չքնաղ աշխատանքը կատարելու, որովհետև ավելի լավ աշխատանք, քան դու շփվում ես քո ժողովրդի, քո նախնիների, քո արմատների հետ, քան այդ աշխատանքն է, չկա ըստ իս։ Ահա, դուք արմատներով Մեղրաձորից եք, այնտեղ եք ծնվել, մեծացել։ Այո, ես Մեղրաձորից եմ, իսկ մեղրաձորցիներն ընդհանրապես Բայազետի գավառի Արծապ գյուղից են, որոնք տեղահանվել են 1828 թվականի ռուս-թուրքական պատերազմի հետևանքով և եկել են բնակվելու Արևելյան Հայաստանում։ Գյուղի մի մասը, արծապցիների մի մասը եկել է բնակվելու ներկայիս Մեղրաձոր գյուղում, որ իրենց բնակության տարիներին կոչվել է Թաչարուխ, մյուս մասը գնացել են դարձյալ Կոտայքի մարզի ժամանակակից Եղվարդի տարածաշրջանի Արագյուղ, Խարաջորան, և երրորդ մասը և ամենամեծ մասը թերևս Ծովագյուղ գյուղում են բնակություն հաստատել։ Գրքի վերնագիրը Մեղրաձորի բնակչության կազմը, այդ հատվածը, ինչ նկատի ունեք բնակչության կազմ ասելով։ Բնակչության կազմը, երբ որ որոշեցի այս գիրքը հրատարակել, ես առավելապես անդրադարձա, անշուշտ գրքում պատմվում է այն մասին, թե ինչպես արծապցիները տեղահան եղան, եկան և բնակություն հաստատեցին Մեղրաձորում։ Եվ 1828 թվականից 20-30-ական թվականներից շատ կարճ ժամանակ անց դարձյալ թուրքական յաթաղանը կախվեց հայության գլխին և 1915 թվականի եղեռնի հետևանքով մեր գյուղ բնակության եկան Արևմտյան Հայաստանի այլ բնակավայրերից մարդիկ, և քանի որ արդեն բնակչությունը իբրև թե տեղաբնիկներ էին, արդեն հին բնակիչներ էին, նորեկներին գաղթական կոչեցին, այսպես մի տեսակ տարազատելու համար իրենց բնակչությունից, բայց միևնույն ժամանակ շատ մեծ սիրով իրենց գիրքն առան, մի քանի ընտանիքներ հեռացան գյուղի ժամանակի ընթացքում, մի քանիսն էլ մնացին և շարունակեցին ապրել, նրանցից որոշ մարդիկ սերունդներ թողեցին մեր գյուղում, իսկ որոշներն էլ պարզապես ժամանակի ընթացքում կամ սերունդները գնացին, հեռացան կամ ուղղակի սերունդներ չունեին, բայց նրանք շատ ջերմ հիշողություններ են թողել մեր գյուղացիների մեջ, որ մինչև հիմա էլ պատմվում է, և որպեսզի այդ գեղեցիկ չքնաղ պատմությունները անհետ չգնան ու կորչեն, իմ բանահավաքչական աշխատանքի ընթացքում ես գրի առա և որոշեցի այս անգամվա հրատարակելիք գրքում խոսեմ այդ մարդկանց մասին, որոնք թեև կարճ ժամանակ են ապրել մեր գյուղում, բայց մի առանձին համ, հոտ ու երանգ են թողել մեր գյուղի բնակչության մոտ։
Շատ բարի։ Բարբարին եք անդրադարձել, ինչպես նաև սրբավայրերին։ Ինձ հետաքրքիր է, բարբարը ամբողջությամբ պահպանվում է, թե ժամանակի ընթացքում որոշակի բաներ կորչում են բարբարից։ Բարբարը ոչ նյութական մշակութային ժառանգության մի մասն է կազմում, և որպես այդպիսին շատ խոցելի է և վտանգի ենթարկված։ Հիմա մեր գերխնդիրն է ամենքեր պահպանել հայոց լեզվի այդ բառագանձի այդ հատվածը, որովհետև ժամանակակից կյանքն իր պահանջներն ունի, որ ավելի շատ տեղ է տրվում պաշտոնական գրական լեզվին, թեև շատ ժամանակ նաև աղճատվում, աղավաղվում է խոսքի այդ տարբերակը, այլ ուր մնաց թե բարբառը։ Առհասարակ մեղրածորի բարբառը բարբառագիտական քարտեզների մեջ ընդգրված է որպես Բայազետի բարբառ արծափի խոսվածք և լավագույնս պահպանված է մեր գյուղում, համենայնպես գյուղի տարեց բնակիչների մոտ։ Երիտասարդների մոտ նկատվում է միտում, որ ավելի շատ սկսել են խոսել գրական հայերենով, թեև պասիվ բառապաշար որպես շատ լավ տիրապետում են որոշակի միջավայրում, շատ լավ կարողանում են խոսել և դրսևորել, իդեպ այդ բարբարի առումով ասեմ, որ շատ բավականին մոտ է արարատյան խոսվածքին մեր բարբառը, բայց ունի իր առանձնահատկությունները ու տեղացիները գրքի մեջ էլ այդ մասին ասվում են, որ տեղացիներն ասում են մեր լիզուն կոբիտ է, բայց գրականին մոտիկ է։ Այսինքն ունի իր առանձնահատուկ հնչերանգը, առանձնահատուկ բառապաշարը, դարձվածները կամ դարձվածներ, որ միայն ու միայն մեր գյուղում են օգտագործում, և հենց այդ դարձվածներից երկուսին ես անդրադառնամ, կապված են այդ գաղթականների հետ պատմություններին։ Մի մարդ է եղել մեր գյուղում, Արևմտյան Հայաստանի Մշո Բուլանուխ գյուղից, և իր երկրում, իր բնորանում բավական ունեցվածքի տեր, աշխատող, դատող, ստեղծող մարդ է եղել, բայց դառն ու դատարկ, իր, ինչպես ասում եմ, մի շապիկով թողել է իր տունը և թափառաշկան հասել թաչարուխ, ու ունեցել է ընդամենը մի թեյնիկ, որ մեր գյուղի բարբառով չայդան է կոչվում, և այդ ումից, որ ինչ խնդրում էր որպես ծնունդ և իրեն տալիս էին, բոլորը ամեն բան լցնում էին այդ նույն թեյնիկի մեջ, լիներ դա ապուր, թե մի ուրիշ ճաշատեսակ, այսինքն վռիկ լիներ, քրճիկ լիներ, դրանք ճաշատեսակների անները, որ մեր գյուղում օգտագործում են, ամենը խառնում էր իրար, և մինչև հիմա էլ որևէ խառը բանի մասին խոսելուց մեր գյուղում ասում են սարկիկ դարմոյ չայդանը, այսինքն ինչ-որ խառը բան, և այդ դարմոյ չայդան արտահայտությունը ես վստահ եմ, որ այլևս ոչ մի բնակավայրում չի օգտագործում, որտեղ դա ստեղծվել է հենց Մեղրաձորում։ Եվ երկրորդը գաղթական գալոյի մասին եմ ուզում ասել, գաղթական գալոն սասունցի էր և հագնում էր իր այդ սասունցիական լայնափող շալվարը, այսինքն ինչով, որ եկել էր Արևմտյան Հայաստանից, իսկ այդ լայնափող շալվարները Արևելյան Հայաստանում մի տեսակ օտար հագուստի ձև էր, ու այդպես լայնափող շորերի համար Մեղրաձորում, ասում են, եթե ինչ-որ մեկը մինչև հիմա, եթե հագնում է լայնափող շալվար, ասում են, գալոյ թումբանը քաշե վրեն էլ է գեղամեջ։ Եվ այդ գալոյ թումբան արտահայտությունը, որ շատ լավ կենսունակ շրջանառվում է մեղրաձորցների բառապաշարում, դարձյալ այլևս ոչ մի տեղ չի կրկնվի, որովհետև հենց այդտեղ է ստեղծվել և շրջանառության մեջ դրվել։ Շատ բարի, սրբավայրերին նաև անդրադառնանք, ինչ հետաքրքիր սրբավայրեր կան պատմությունում։ Առհասարակ Մեղրաձորում կան շատ սրբավայրեր, և դրանք գոյություն են ունեցել նախքան արծապցիների այդ բնակավայր գալը, որ կան վաղ քրիստոնեության ժամանակին համահունչ սրբավայրերն են, օրինակ Հոտիկի խաչ կոչվող սրբավայրը, այնտեղ խաչքարեր կան, որ շատ-շատ իրենց տեսքով, ձևով և մասնագետների բնորոշման բան շուշտ շատ վաղ ժամանակներում է ստեղծված։ Եվ ունենք նաև 13-րդ դարի բղնձավանքը, որ ժողովրդի մոտ ավելի շատ հայտնի է որպես թուխմանուկ, իդեպ իր կառույցով վանական համալիր է բղնձավանքը, բայց կոչվում է թուխմանուկ, որը համապատասխան սրբավայրեր ուսումնասիրողի մոտ շատ մեծ զարմանք է առաջացնում, որովհետև իրական թուխմանուկները շատ փոքրիկ, այսպես մատուրատիպ սրբավայրեր են եղել, անգամ կարող է ինչ-որ մի քար համարվել թուխմանուկ և այլն, բայց այդպիսի մեծ մոնումենտալ կառույցը, որ կոչվի թուխմանուկ, դա շատ զարմանալի էր։ Եվ ուզում եմ խոսել մի սրբավայրի մասին, որը շատ յուրահատուկ է իր գործառույթով, Սարի Սուրբ Գևորգի մասին եմ ուզում խոսել, որը մեր գյուղում ասում են բնակչության հիմնական մասը այդպես է անվանում, Սարի Սուրբ։
Իբրև թե ստավանդույթի, որ գրված է նաև այս գրքում, Սուրբ Գևորգն այդտեղ ճգնելուց եղել, մի երիտասարդ Գևորգ անունով ճգնելուց է եղել այդտեղ, և երբ որ հասել է ժամանակն, արդեն մահացել է և տեղափոխվել այլ աշխարհ, ու այդտեղ ուխտով գնում էին հատկապես երեխա չունեցող կանայք և խոստանում էին, որ երեխա ունենալու դեպքում այդտեղ առաջին անգամ կկտրեն իրենց մազերն, այսինքն մազերը կզոհաբերեն այդ սրբին, բայց այդտեղ գնում են, այնտեղ ոչ մոմ են վառում, ոչ մատաղ են անում, այլ որպես ուխտի նշան, այնտեղ շատ մանր քարաբեկորներ կան, և այդ քարաբեկորներից փոքրիկ ինչ-որ կառույց են սարքում, շատ փոքրիկ, այսպես հոլիկ են կոչվում դրանք մեր գյուղի բարբառով, այդ հոլիկներից են սարքում, և դա համար է իրենց ուխտը։ Այդտեղ ի դեպ նկարահանվել է Զարե ֆիլմը այդ տարածքում, եթե հոշադիր լինենք, այդտեղ երևում են այդ քարաբեկորները և փոքրիկ իսկ դա պահպանվում է, այսինքն երեխա չունեցող կանայք գնում են, հետո մազերը կտրում են, պահպանվում է գրառումների արդյունքում, ես պարզել եմ, որ մինչև 70-ական թվականները եղել են այդ ուխտագնացությունները, բայց հիմա ես չեմ արձանագրել որևէ դեպք, որ այդպիսի ուխտագնացություն կազմակերպած լինեն, նախ որովհետև շատ հեռու է մեր բնակավայրից, մտնում է Մեղրածորի վարչական շրջանի մեջ այդ սարերը, որտեղ կա այդ սրբավայրը, բայց բավական հեռու ու դժվարամատչելի վայրում է գտնվում, բացի այդ մի տեսակ ժամանակը իր պահանջներն ունի, երևի թե ոչ ոք այդպես ավելի շատ երևի թե չգիտեն կամ նշանակություն չեն տալիս, թե կկարողանան այդ ճանապարով երեխա ունենալ։ Եվ գրքում առհասարակ տեղ են գտել նաև Մեղրածորի տան սրբերը, այսինքն մեղրածորցիների տներում կան մարդիկ, որոնց տներում կան սրբավայրեր, և դրանք ունեն բազմաթիվ պատմություններ, շատ հետաքրքիր, թե ինչպես եղավ, որ իրենց նկուղում կամ չգիտեմ բնակելի տան որևէ հատվածում հիմք դրվեց այդ սրբավայրին։ Շատ հետաքրքիր պատմություններ են, կան նաև այդ սրբավայրերի հետ կապված երազները, կան նաև ուխտագնացություններ, թե ինչի համար կարելի է գնալ այդ սրբեր հատկապես, ինչ երազներով են մարդիկ եկել և այլն։ Շատ բարի, շատ ծավալուն, շատ օգտակար աշխատանք եք կատարել, աշխատանքի ընթացքում եղել են ազգագրագետներ, մասնագետներ, որոնց հետ խորհրդակցել եք կամ համագործակցել եք։ Այո, ինչպես նշեցի, ես համագործակցում եմ Տիկին Լիլիթ Սիմոնյանի հետ և մշակութաբան Կարեն Հովանեսյանի, որ կոնկրետ սրբավայրերի ուսումնասիրության հարցում, սրբավայրերի մասին նյութեր գրանցելու հարցում շատ մեծ օգնություն է ցույց տվել ինձ։ Եվ ուզում եմ ասել, որ գրքույկը իր ծավալով այդքան էլ մեծ չէ, բայց շատ կարևոր ինֆորմացիա է պարունակում իր մեջ, հատկապես սրբավայրերի հետ կապված։ Մենք բոլորս ակնկալում ենք, որ ժամանակի ընթացքում Մեղրածորը կդառնա շատ լավ տուրիստական կենտրոն, և այդ սրբավայրերը, որտեղ կուղեկցեն զբոսաշրջիկներին, ոչ միայն կներկայացվեն որպես պատմաճարտարապետական կոթողներ, այլև կպատմեն դրանց հետ կապված տեղական ավանդույթները, այսինքն ավանդույթներ, պատումներ, որոնք հորինված չեն, այլ ստեղծվել են իրական դեպքերի հիման վրա։ Այն դուք տեղյակ եք բանահավաքությամբ, ուրիշ շրջաններում, ուրիշ գյուղերում զբաղվում են, թե չէ, նման օրինակ աշխատանքներ կատարվել են, թե չէ, և ինչ խորհուրդ կտաք։ Խորհուրդից սկսենք երևի, ոչ խորհուրդ և հորդորս և խնդրանքս այն է, որ յուրաքանչյուր բնակավայրում, եթե կան մարդիկ, ովքեր ունեն նման նախասիրություններ, չծուլանան և անպայման թղթին հանձնեն, ամենը ինչ լսում են իրենց մեծերից, այն բոլոր հետաքրքիր պատմությունները, ինչ որ ասվում է իրենց բնակավայրում, գրի առնեն անպայման ու երբեք հույսները չկորցնեն, որովհետև դա վերջի վերջո օրերից մի օր թղթին կհանձնվի և գրքի տեսքով, որովհետև երբ որ ես սկսեցի բանահավաքչական աշխատանքը, ավելի ճիշտ վեր սկսեցի, այդ ժամանակ ես չէի ակնկալում, որ երբևէ թեկուզ այդպես փոքրիկ ծավալով կհրատարակվի այն ամենը, ինչ որ ես հավաքում եմ, բայց այդ ամենը շատ կարևոր է, որ նախ կարևոր է, որ գրառվի, որովհետև ումից են գրառում, տարեց մարդկանցից, իսկ մենք գիտենք, որ մարդը հավերժական չէ, և ժամանակի կամ կյանքի բերումով բոլորս ենք հեռանալու աշխարից, և այդպես մեր տատիկ-պապիկները, մեր արմատները այսպես կամաց-կամաց իրենց տեղը զիջում են ավելի նոր սերնդին, իրենց հետ տանելով մի ամբողջ աշխարհ ուսումնասիրված։
Եվ ես շատ ուզում եմ, որ բոլորը հետևեն իմ օրինակին, բայց դրա այդ միաժամանակ ուզում եմ ասել, որ բանահավաքչությունը շատ լուրջ աշխատանք է, շատ կարևոր աշխատանք, եւ առանց մասնագետների ուղղորդմամբ նման աշխատանք ձեռնարկելը ու այսպես պարզապես տեղից ամեն վերկացող այդ գործին լծվել, այդքան էլ խրախուսելի չէ, որովհետեւ շատ նրբություններ կան և գրառման ձևի, և եղանակի, այսինքն շատ-շատ հարցեր կան, մինչև որ 2012 թվականից, մինչև հիմա 2019 թվական, քանի տարի է անցել, ես նոր հանդգնել եմ այդ ամեն ինչը թղթին հանձնել, այն էլ շատ մասնագետների ուղղորդումից հետո. Այսինքն, այնպես չի եղել, որ ես հենց գրառեմ դաշտային նյութն ու անմիջապես հրատարակության հանձնեմ, որովհետև դա շատ նուրբ եւ շատ կարեւոր աշխատանք է, որպեսզի սխալ ինֆորմացիա չդրվի շրջանառության մեջ։ Ամեն դեպքում գիրք հրատարակելը հեշտ գործ չէ, եղել են աջակիցներ, մարդիկ, ովքեր օգնել են ձեզ։ Այո, գիրքը հրատարակվել է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ենթակայությամբ գործող Հրազդանի երկրագիտական թանգարանի միջոցներով, որ այդ հիմնարկն ունի բյուջեի որոշակի հատված, որ նախատեսված է գրահրատարակչության համար, եւ այս տարի իմ շատ լավ բարեկամ տնորենը, պարոն Աշոտ Գևորգյանը աջակցեց, այսինքն իմանալով իմ կատարած աշխատանքի մասին, առաջարկեց, որ այս տարվա այդ բյուջեի այդ մասը դրամադրի եւ լույս տեսնի այս գիրքը, որովհետեւ ինչքան կարեւոր է նյութական մշակույթի պահպանությունը, այսինքն այն ամենը, ինչով որ իրենք ամեն օր զբաղված են եւ շատ հրաշալի են կատարում իրենց աշխատանքը, նաեւ պահպանեն ոչ նյութական մշակույթի ինչ որ հատված։ Ինչի համար անչափ շնորհակալ եմ իրենց։